Դե հոգեբանական դժվար է, էլի, ասենք, այնտեղ մի միլիոն բան է դրած, որ ասենք, եթե դատը իրանք շահեն, ասենք մի միլիոն ես պիտի վճարեմ։ Բայց այսօր ասենք, ինձ թվում է ամեն հայ տղամարդ, արժանապատիվ տղամարդ, դաժե պատրաստ կլինի մի միլիոն էլ վճարի, մենակ սենց ահեղ բաներ չստացվի իրա երկրում։ Դե ինձ թվում է, ես ոչ մի սուտ վատ բան չեմ ասել, վերջի վերջո արդարություն կա, չէ՞, որ մեր մի դատավորները արդեն արդարացի պիտի դատեն, չէ՞։